Եզդիները շատ լավ են պահպանել ժողովրդական ազգագրական բանահյուսությունը։ Եզդիական միջավայրում կենցավարող երգերի մի մասը ասերգային կերտվածքի են։ Դրանք են կանանց աշխատակային երգերը, մանկական երգ խաղիկները, էպոսի երգերը, ընտանեկան կենցաղի երգերը, պարերգերի մի մասը, ծխական երգ լացերը, բեյթերի ու ղավլերի մի մասը, թվարկված բոլոր երգերը մինչև այժմ էլ երգվում են։ Եզդիական երաժշտությունը ունի իր ազգային ոճը, երանգը։ Այդ երաժշտության հիմքում ընկած են զարգացման հստակ ձևեր։ Ակադեմիկոս Մարը գրում է. Այն միջավայրում, ուր համառորեն պահպանվում է հեթանոսությունը, այնտեղ բարձր է կանգնած երգը, քանի որ եզիդիզմը հիմնված է հին հեթանոսական սկզբունքների վրա, եզդիների երգերը ժառանգվել են հեթանոսությունից։ Հայ եզդիական երգերի, մասնավորապես պարերգերի օրինակներ կան Սրբուհի Լիսիցյանի հայ ժողովրդական հինավուրց երգերը և թատերական ներկայացումները ժողովածուի հավելվածում։ Հայաստանում ապրող եզդիների կյանքում հաճելի երևույթ էր 20-րդ դարի վերջում եզդի երաժիշտ բանահավաքների հանդես գալը ժողովրդական երգերի ժողովածուներով։ Ջամիլա Ջալիլը ունի հրատարակած 5 ժողովածու։ Եզդիների ժողովրդական երգարվեստի հավաքման և զարգացման գործում մեծ ավանդ է ներդրել Նուրա Ջավարին։ Այսօր 21-րդ դարի շեմին եզդիական երաժշտությունը կարծես կորցնում է իր ազգային երանգը։ Տարեց մարդկանց երգացանկը հետզհետե ենթարկվում է փոփոխության։ Երիտասարդները կտրվում են ազգային արմատներից։ Եզդիական երաժշտությունը անկում է ապրում, քանզի մենք կորցնում ենք ազգային երաժշտության ավանդույթները։ Հուսանք, որ նորից ի հայտ կգան եզդի երգահան բանահավաքներ և նորից կսկսվի ժողովրդի վերադարձը ակունքները։